16 կառավարության անելիքները մարզում, որքան գումար է հատկացվել, ինչ աշխատանքներ կմեկնարկեն և որոնք են վերսկսվել մանրամասները տեսանյութում։ Պետական բյուջեով Լոռու մարզում իրականացվելու է 1 միլիարդ 918 միլիոն դրամի աշխատանք։ Լոռու մարզպետարանի պատվիրատվությամբ տրված է 3 կառույց։ Վանաձորի պետական գյուղատնտեսական քոլեջի շինարարության երկրորդ փուլն է իրականացվելու, և որի համար էլ նախատեսված է 100 միլիոն դրամ։ Իսկ 15 միլիոն դրամ նախատեսված է Ճոճկան համայնքի մշակույթի տան վերանորոգման համար և Մեծ Պարնի համայնքում մանկապարտեզի շենքի կառուցում, որի համար 2016 թվականի բյուջեով նախատեսում է 25 միլիոն դրամ հատկացնել։ Տեղի ունեցավ Վանաձորի պետական գյուղատնտեսական քոլեջի և Ճոճկան համայնքի մշակույթի տան մրցույթները էլեկտրոնային եղանակով, չնայած մենք մեր կայքում արդեն ունենք, ուրեմն հաղթողներ են ճանաչվել, նախ ասեմ, որ մրցույթներին մասնակցել են մոտորապես 16 շինարական կազմակերպություններ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից գրանցված, ուրեմն գյուղատնտեսական քոլեջը շահել է ՈՒԿՇ-ին ԲԲ-ն, 89 միլիոն 840 դրամով, իսկ Ճոճկանի մշակույթի տան հիմնանորոգումը, այսինքն նախ ասեմ, որ այդ 10 մասնակցածներից հիմնականը բավարար պայմաններ ամեն օբյեկտի վրա ապահովել են ընդամենը 2 շինարար, ուրեմն քոլեջի համար, ուրեմն Նոր Էներջի ՍՊ-ն և ՈՒԿՇ-ը, Նոր Էներջի հայտ է եղել 90 միլիոն, իսկ ՈՒԿՇ-ին 89-ը, այսինքն ՈՒԿՇ-ին նշել, և Ճոճկանի մշակույթի տան համար էլի նորից ցածր թիվը եղել է Նոր Էներջի ՍՊ-ինը և Դելտա Ինտեգրալ ՍՊ-ն, որը գրանցված է Գավառ քաղաքում, ուրեմն 13 միլիոն 749 Նոր Էներջիներ, իսկ Դելտա Ինտեգրալինը 12, այսինքն օբյեկտը շահել է Դելտա Ինտեգրալ ՍՊ-ն 12 միլիոնով։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության կողմից ֆինանսների նախարարությունն արդեն հարցում է արվել։ 2 ՍՊ-ների հետ կապված էլ եղել է դրական պատասխան, ասում է Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը։ Կկնքվեն պայմանագրեր ու շինարարությունը վերը նշված հաստատություններում կսկսվի, ավելացնում է վերջինս։ Ճոճկանի տեխնիկական հսկողության պայմանագիրը մենք ենք կնքելու, իսկ քանի որ քոլեջը 50 միլիոնից ավել է, տեխնիկական և հեղինակային հսկողության մրցույթը պետք է հայտարարի քաղաքաշինության նախարարությունը, մենք արդեն գրություն ենք ուղարկել, խնդրել ենք, որ արագացնեն, որպեսզի շինարարության հետ համատեղ նաև ունենանք տվյալ օբյեկտների տեխնիկական հսկիչներ։ Իսկ ահա օրերս կայացել է նաև Մեծ Պարնի մանկապարտեզի շինարարության նախագծերի մրցույթ։ Կազմակերպությունը նախագիծը անելուց հետո արդեն, երբ որ կտրամադրեն մեզ նախագիծը, նոր մենք ըստ կարգի նորից էլեկտրոնային մրցույթ կհայտարարենք բացընթացակարգով, և մրցույթից հետո արդեն համապատասխան գործընթաց։ Ջանազյանի խոսքով Մեծ Պարնիում շինարական աշխատանքները կսկսվեն 2-3 ամսից։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպահվացյան ժամանակավոր խնդիրը լուծում կստանա դարձյալ կառավարության միջոցների հաշվին, քննարկվել են այս տարվա անելիքները։ Ծրագիրը կմեկնարկի մայիսի 1-ին, այս անգամ շեշտը դրված է Վանաձորի վրա։ Հանձնաժողովը միաձայն դրական է քվեարկել այժմ այդ մասին։ Սպահվացյան պետական ծրագրերի շրջանակներում 2016 թվականի նախատեսվածը իրականացնել վարձատրվող հասարակական աշխատանքների կազմավորման միջոցով գործածությունների ժամանակավոր սպահվացյան ապահովման 30 ծրագիր 9 մարզում, 45 միլիոն դրամ հատկացված ֆինանսական միջոցների սահմաններում։ Վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման նպատակը գործածությունների ժամանակավոր սպահվացյան ապահովման միջոցով հանրապետությունում սոցիալական լարվածության մեղմումն ու իրավիճակից բխող մարտահրավերներին արագ արձագանքող միջոցներով համայնքներին աջակցելն է։ Սեզոնային սպահվացյան խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման և վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով գործազուրկների ժամանակավոր սպահվացյան ապահովման ծրագրի իրականացման նպատակով Լոռու մարզպետարանի դահլիճում հրավիրվել էր հորթակցություն, որը վարում էր փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Շատ եմ կարևորում, որովհետև մենք ծրափորձն ունենք, նախկինում արել ենք, բայց մի քանի տարի ընդմիջումից հետո վերականգնվեց ծրագիրը, որը ես շատ ընդունում եմ ու շատ լավ է, որովհետև զբաղվածության խնդիր է լուծում,
մեր գործազուրկները ժամանակավոր աշխատանքի խնդիր է լուծում և նաև կատարում են այնպիսի աշխատանքներ, որոնք ինչ-ինչ պատճառներով ասենք չեն արվել, երկու երնեկը մի տեղ ելնում, ես զբաղվածության խնդիր է լուծում և բարեկարգման շինարական աշխատանքներ են լուծում տարածքներում, որտեղ ասենք դրանք ինչ-ինչ պատճառներով չեն արել։ Ու ծրագիրը շատ լավն է ու ժամանակավոր է, ասենք ամենամեծ ծրագիրը երկու ամիս է տևում, երկու ամիս մարդիկ աշխատում են և իրենց աշխատավարձը ստանում են։ Գործազուրկների ժամանակավոր զբաղվածության ապահովման կարգի պահանջներին համապատասխան նախորդնիստից հետո ընկած ժամանակահատվածում կատարված աշխատանքների մասին խոսեց Լոռու մարզային զբաղվածության աջակցության մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ 6 բակերի ու վերանորոգում բարեկարգում խաղահրապարակների բակերի, որոնք ինստրում են նաև հասարակական հնչեղություն կստանան, մեր ժողովուրդը մենք այնպես կաշխատենք, այնպեսի վերահսկողություն կլինի, այնպեսի մարդիկ կընտրենք աշխատողները, որոնք բարեխղճոր են, որակով կատարեն աշխատանքը և բնակիչները գոհ կլինեն և գործազուրկները աշխատանքից գոհ կլինեն և երեխաները։ Աշխատանքային առավելագույն տևողությունը 3 ամիս է, 1 աշխատանքային օրվա համար վճարը կազմում է 5000 դրամ, ծրագրի առավելագույն արժեքն է 1.500.000 դրամ, ինչպես նաև յուրաքանչյուր ծրագրի առնվազը 10% իրականացվում է համայնքային բյուջեների համաֆինանսավորմամբ։ Նշված միջոցները տրամադրվում են աշխատավարձերի վճարման, ինչպես նաև շինանյութեր, բարեկարգման համար անհրաժեշտ այլ պարագաներ ձեռք բերելու, տեղափոխելու, աղբահանության ծախսերը փոխհատուցելու նպատակով։ Ընդ որում ապրանքներ ձեռք բերելու, տեղափոխելու, աղբահանության ծախսերը փոխհատուցելու նպատակով տրամադրվող գումարը չի կարող գերազանցել յուրաքանչյուր ծրագրի արժեքի 20%-ը։ Ի դեպ, նյութերի ձեռք բերման համար հատկացված գումարի չափը 931.000 դրամ է։ Վանաձորի խաղահրապարակների բարեկարգման աշխատանքների ծրագրային մասին զեկուցեց հանձնաժողովի նախագահի տեղակալ Արա Առաքելյանը։ Առաջնահերթությունը հիմնականում տրվելու այն անձանց, որոնք որ 5 առաջնահերթության կետերով համապատասխանում են ծրագրի պահանջներին, այսինքն ստանում են ընտանեկան կամ սոցիալական նպաստ, ընտանիքի կազմում կան հաշման դաններ, ուրեմն միգրանտներ են և այլն։ Հիմա ընտրությունը դեռևս չի կատարվել, սակայն այսօր արդեն մենք պայմանավորվածություն ունենք, որպեսզի մեր ունեցած բազայից որոշակի ընտրություն կատարենք և հանդիպենք գործազրկների հետ ծրագրում ներգրավելու համար։ Ծրագրի ստացած եկամուտը ինքը նպաստ համակարգում եկամուտ չի համարվում, սակայն ըստ աշխատանքային օրենսգրքի ինքը համարվում է աշխատանք և կդադարեցվի գործազրկի կարգավիճակը ժամանակավորապես։ Այսպիսով ծրագիրը միաձայն քվարկությամբ հաստատվեց Վանաձորի համարային կմեկնարկի մայիսի 1-ից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։